Բարեբարքության գործընթացը սկսվել է հետաքրքիր է իմանալ ես ձեզ ում է դա վերաբերվում եւ պատրաստ եք դուք անցնել այդ գործընթացի մեջ։ Ես մի անգամ մի առիթով երբ որ ներդրվել էր ես գործընթացը այդ հարցերին պատասխանել եմ եւ նշել եմ որ ցանկացած գործընթաց որը կբխի սահմանադրության եւ օրենքի պահանջներից եւ նպատակ կունենա բարեփոխել դատական համակարգը ես պատրաստ եմ դրա միջով անցնել։